Արժանապատվություն ու հայրենիք ունեցող սիրելի քաղաքացիներ, ասեք, որ ոգևորվում եք, որ տեսնում եք Նիկոլի ու իր բանդայի խուճապը։ Ոգևորիչ է, չէ՞։ Ես էլ եմ ոգևորվում ու կարծում եմ, որ արժեր է 10 օրը միասին անցկացնել, միասին անցնել այս ճանապարհը, հասկանալու համար սրանց վախը, տեսնելու համար սրանց խուճապը ու զգալու համար սրանց անհանգիստ վիճակը։ Մենք հիմա այստեղ բոլորս միասին կարող ենք փաստել, որ Հայաստանում Նիկոլի իշխանազավթ խմբակին իշխանության պահում է իրենց բանդան ու իրենց բանդիտիզմը, ուրիշ ոչինչ սրանց իշխանության այլևս չի պահում Հայաստանում։ Սիրելի հայրենակիցները, այդ անհայրենիքները տարածում են, ուզում են ինչ-որ տպավորություն ստեղծել, թե մենք այստեղ հրապարակում հավաքվածներս, այսինքն Հայաստանի արժանապատիվ քաղաքացիները այլախոհության հետ ինչ-որ խնդիրներ ունեն։ Հիմա ես հայտարարում եմ, Հայաստանի արժանապատիվ քաղաքացիները այլախոհության հետ խնդիր չունեն, բայց որևէ մեկը թող հանկարծ չհամարցակվի Նիկոլին, իր բանդային ու իր բանդիտիզմը խառնել այլախոհության հետ, հանկարծ Նիկոլին ու իր բանդան ներկայացնել որպես այլախոհություն։ Դա այլախոհություն չէ, դա հանցակցություն է, եւ վաղվա Հայաստանում որևէ հանցակցություն, որևէ Նիկոլի հանցակցություն անպատիժ չի մնալու։ Սիրելի հայրենակիցներ, այս 10 օրվա մեր միասին անցած ճանապարհը հնարավորություն է տվել սրանց խուճապի հետ մեկտեղ բացահայտել իրանց բանդայի բոլոր շերտերը։ Ես հիմա կփորձեմ ձեզ դրանք ներկայացնել ու վստահեմ, որ մեր խնդիրները միայն դրանց հետ է, մենք ուրիշ ոչ մեկի հետ խնդիր չունենք։ Ուրեմն այս բանդայի մեջ մի քանի կատեգորիաներ կան, այդ կատեգորիաներից որոշները կոչվում են, սենց անվանենք, ԿՊ լնգու լավազներ, այն մյուս կողմում էլ գրզոյի լնգու լավազներն են։ Ուրեմն սրանք շրջակա միջավայրին անհայտ ինչ-որ կենթանիներ են, ովքեր պատրաստ են ամեն ինչի, ովքեր պատրաստ են մի րոպե առաջ ներկայանան գերու ծնող, երկու րոպե հետո ներկայանան անհայտ կորածի եղբայր, երեք րոպե հետո ներկայանան այ հենց նոր սահմանից իջած կամավորական պայմանագրային զինծառայող բոլորը միասին, միայն թե կատարեն իրենց առաջ դրված անհայրենիք նպատակները։ Հիմա սրա լավագույն ապացույցը այս երկու օրվա կատարվելիքն է։ Ուրեմն մոտեցել է մի կին, ասում է, ես գերու ծնող եմ, փորձում եմ հասկանալ, 20 րոպե հետո պարզվում է, որ այդ կինը երբևէ երեխա էլ չի ունեցել, ուր մնաց գերու ծնող լինի։ Հետո ինչ-որ տղամարդ է մոտենում, ասում է, ես անհայտ կորածի եղբայր եմ, պարզվում է ինչ, ընդամենը մարսպետի եղբայրն է, երրորդը պարզվում է, որ ԿՊ ուսապարկի օգնական է, չորրորդը ԿՊ շտաբում վազվզող չգիտեմ ով է, այ ես մարդկանց հետա, որ մենք խնդիր ունենք, որտև ես մարդիկ ծախվել են Նիկոլին, ծախվել են թուրքի առաջ ծնկածին։ Սրանց ես բանդայի հաջորդ կատեգորիան գրզոյի լնգու լավազներն են, հիմնականում ախրանիկները։ Դե դուք գիտեք, չէ՞, որ գրզոն Նիկոլի իշխանազավթման մեջ իրա փայը ունի կոնկրետ, ու պետք է այդ փայը պահանջի, պետք է այդ փայը ստանա։ Դրա համար հիմա ատամները սրսրացնելով ինչ ունի չունի հավաքում է, ախրանիկներից մինչև միլիարդներ, որ օր, ժամ, շաբաթ երկարացնի Նիկոլի իշխանազավթումը։ Դրանց էլ ոստիկանական հագուստ կբաժանեն մեր քաղաքացիներին ծեծելու համար, էլ կառևանգեն մեր քաղաքացիներին, մենակ մի բանի համար, որ իրենց իշխանությունը ստեղ պահեն։ Այս կատեգորիայի հետ ենք, որ մենք անհաշտ ենք ու խնդիր ունենք։ Այս կատեգորիան վաղվա Հայաստանում տեղ չունի ու իր պատիժը ստանալու է։ Ես շատ եմ ցավում, բայց մեր, այսպես ասած, իրավապահ համակարգ կոչվածում, այսինքն ավելի ճիշտ դատախազի հագուստով, քննիչի հագուստով, ոստիկանի հագուստով, այս բանդայի անդամներից ծվարած մարդիկ կան, դրանց իհարկե շատ դժվար է իրավապահ համակարգի աշխատող անվանելը, որտեղ իրանց հիմնական նպատակը մեկն է, ամեն ինչ անել, որ Նիկոլի ու իր բանդայի սադրանքները ստացվեն, ամեն ինչ անել, որ այդ սադրանքներին օժանդակեն, որ այդ սադրանքները հասնեն իրենց նպատակին։
Ես 10 օր առաջ ասեցի, երևի իրար խառնված էին, վախեցած են, չեն լսել, չեն հասկացել։ Եկեք բոլորս միասին նորից փաստենք, որ վաղվա Հայաստանում իրենք ինչ էլ ասեն, այսօրվա վարքագիծը չեն ուղղելու։ Միակ ճանապարհը այդ բանդայից հեռու մնալնա ու այդ բանդիտիզմին չմասնակցելը, այլ ճանապարհ իրենք չունեն։ Ու մենք մինչև ստեղ արդարացի օր են բոլորս կենտրոնացել ենք այն հանգամանքի վրա, որ ժամ առաջ այդ Նիկոլին վրընդենք իշխանությունից, այս անհայրենիք թափթփուկներին թվացել է, թե ինչ ուզում են կարող են անել։ Ու իրենց թվում է, թե մենք դա չենք նկատելու կամ ինչ որ պայծ դե ասել ենք, դե լավ է ու մոռանում ենք։ Հիմա բոլորս միասին փաստում ենք, որ առանց Նիկոլ Հայաստանը, ենթադրում է նաև, առանց գրզո Հայաստան, որ առանց Նիկոլ Հայաստանից մեկ վայրկյան հետո լինելու է առանց գրզո Հայաստանը։ Սիրելի հայրենակիցներ, սրանց բանդայից բացի մնացած բոլորի հետ Հայաստանի արժանապատիվ քաղաքացիները, այստեղ հավաքված արժանապատիվ քաղաքացիները ոչ մի խնդիր չունեն ու համերաշխել, ու մեր հաղթանակով ոչ միայն լինելու է Հայաստանում ու Արցախում կայունություն ու անվտանգություն, այլ լինելու է համերաշխություն մեր ժողովրդի մեջ եւ մեր հասարակությունում։ Սիրելի հայրենակիցներ, կհիշեք, որոշ ժամանակ առաջ այդ անհայրենիք Նիկոլ ասում էր, ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Այս 2 օր է արդեն, վստահ եմ հետևել եք այդ թուրք-ադրբեջանական թշնամիները մեր, տարածում են, թե իբր Նիկոլի հետ համաձայնության են եկել, որ Տավուշի 7 բնակավայրերն էլ է իրենց հանձնելու։ Ու արդեն 2 օր է դրանց իշխանազավթ խմբակից ոչ մի ձեն ծպտուն չի լսվում։ Իսկ մենք լավ ենք հիշում, չէ՞, երբ որ ձեն ծպտուն չի լսվում, դրան ինչ է հաջորդում։ Նոր հանձնում, նոր պարտություն, հայրենիքի մեր սրբազան հատվածների կորուստ։ Ու այս ամեն ինչը շարունակվելու է, քանի դեռ այդ անհայրենիք Նիկոլը կա։ Մեր պարտությունները շարունակվելու են, քանի դեռ Նիկոլնա թյուրիմացաբար ներկայացնում մեր ժողովրդին։ Մեր պարտությունները շարունակվելու են, քանի դեռ դա է որոշում մեր ժողովրդի ճակատագիրը։ Բայց մենք հիմա բոլորս միասին այստեղ ասում ենք վերջ, այլևս ոչ մի պարտություն, այլևս ոչ մի Նիկոլ, այլևս ոչ մի պարտություն, այլևս ոչ մի Նիկոլ, այլևս ոչ մի պարտություն, այլևս ոչ մի Նիկոլ։ Սիրելի հայրենակիցներ, մենք պիտի իրար հետ միասին եւս մեկ անգամ փաստենք, որ մենք մեր հայրենիքը անտեր չենք թողնելու ու մեր հայրենիքի համար պայքարից ոչ մի դեպքում չենք հոգնելու։ Ուրեմն, առաջ Հայաստան, առաջ Արցախ, առաջ Հայաստան, առաջ